Հաղթալայում նախատեսվում է հիմնել Ժան-Ժակ դ Մորգանի անվան թանգարան, հաղթալայում ֆրանսիացի հնագետ, պատմաբան, հայ ժողովրդի բարեկամ Ժան-Ժակ դ Մորգանի անվան թանգարան հիմնելու ծրագրի շրջանակներում երրորդյա գործնական այցով Լորում արձում էին օտեղ դ Պրովանս կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Գերասիմենկոն և ֆրանսիայի Սեն-Ժերմեն-ան-Լեյ թանգարանի հնագիտության բաժնի տնօրեն Քրիստին Լորը։ Նրանք հանդիպեցին մարզի ղեկավարի հետ ներկայացնելու երրորդյա այցի ընթացքում ձեռքբերված պայմանավորվածություններն ու քննարկվեցին հետագաքայլերը։ Պրովանս-Ալպ-Կոտ-Ազյուր ռեգիոնի օտտեղ դ Պրովանս կազմակերպության նախաձեռնությամբ և Սեն-Ժերմեն-ան-Լեյ թանգարանի հետ համագործակցությամբ իրականացվող ծրագրի շրջանակներում նախատեսվում է Հաղթալայի վանական հուշարձանախմբի չօգտագործվող հուշարձաններից մեկը նորոգել, այն վերածել Ժան-Ժակ դ Մորգանի անվան թանգարանի, իհարկե պահպանելով ճարտարապետական տեսքը։ Հյուրերը ներկայացրեցին, որ մարզի ղեկավարի միջնորդությամբ այս հարցով նախորդ օրերին հանդիպել են Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության և ազգագրության ինստիտուտ տնօրեն Մորգանագետ Պավել Ավետիսյանի, Մշակույթի փոխնախարար Արև Սամոյելյանի, Հայաստանի պատմության պետական թանգարանի տնօրեն Գրիգոր Գրիգորյանի հետ։ Պատրաստվում են ստանալ նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի համաձայնությունը և այդ նպատակով հանդիպում կունենան Գուգարաց թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի հետ։ Ներկայացված հարցերի շուրջ քննարկում ծավալվեց մարզպետը չափազանց կարևորեց ծրագրի իրականացումը, հատկապես զբոսաշրջության զարգացման առումով։ Վերջինս պատրաստակամություն հայտնեց հարցը ներկայացնելու նաև վարչապետին աջակցության ակնկալիքով։ Ես վստահ եմ, որ այս մակարդակի համագործակցությունը նոր էջ է բացելու Լոռու մարզի և Բակա ռեգիոնի միջև համագործակցության նոր էջ։ Հանդիպմանը քննարկվեցին նաև թանգարանի գործունեության հետ կապված հեռահար ծրագրեր, մասնավորապես բարձր տեխնոլոգիաների կիրառմամբ ցուցանմուշների թվայնացման 3D ցուցադրությունների եւ այլնի հետ, օգտագործելով Վանաձրի տեխնոլոգիական կենտրոնի տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում աշխատող մասնագետների հնարավորությունները։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։